1036 քառակուսի մետրի մեջի եղած բույսի քանակությունը հավասար է մոտավորապես 8500 քառակուսի մետր ջերմատան հետ։ Առաջին ծաղկաթափն արդեն եղել է 1 ամսից բերքի տակ անցնող 25000 ելակի փարթամ այս թփերը իր տեսակով բացառիկ Նորգեղի 7 հարկանի խողովակաշարային այս ջերմատանն են աճում։ Մեր հիմնադիրը իմ խնդրություններից հետ համաձայնվել է եւ երկար ներդրումներից եւ համբերելուց հետո ընդունել է, որ այս վերտիկալ ֆարմինգ սիստեմը Հայաստանում կարողանանք հիմնենք։ Ուղղահայաց գյուղատնտեսություն անվանումով հայտնի մշակության այս մեթոդն աչքի է ընկնում իր արդյունավետությամբ։ Տարածքի մաքսիմալ օգտագործման եւ ռեսուրսների խնայման հաշվին առավելագույն բերքի ստացմամբ։ Հատուկ ինչ-որ բան չենք անում, ելակ ենք աճեցնում, բայց փորձում ենք մեր նորարարությունը դրա մեջ, որ կարողանանք 5-6 անգամ ավելի քիչ էներգիա ծախսելով 7-8 անգամ ավել բերք ունենալ։ Հոլանդական ֆավորին ու բրավուրան լավ հարմարվել, ծիլու ծաղիկ են տվել հայկական հանքանյութերով պատրաստված այս սուբստրատի մեջ։ Դրսի մեթոդով, բայց տեղական հումքով մշակություն իրականացնելը ընկերությունում սկզբունքային է։ Մեր կարմիր շլակն է մաքուր լվացած, ունենք մեր թեփը, ունենք մեր պերլիթը, ունենք մեր զեոլիթը, որ նոյեմբերյանից է գալի։ Ելակի այս թփերի կյանքի ցիկլը 1.5 տարի է շուրջ տարի բերքատվությամբ։ Բերքը հենց հասնի թփերը առաջ կգան, կկախվեն ու կհեշտացնեն բերքահավաքը անգամ 7-րդ հարկում։ Մշակության այս տեխնոլոգիայի ընթացքում ամենահաճախ հանդիպող խնդիրներից է, այսպես ասած, արմատի խեղդումը, որի լուծման տեխնոլոգիական հնարքը ևս այստեղ գտել են։ Սա օդի սնուցումն է մեր սուբստրատի մեջ, որ կարողանա սուբստրատը փխրեցնի եւ արմատին ենք օդմատակարարում, որ տաք ժամանակ կամ խեղտված ժամանակ, այսպես փակ խեղտված ժամանակ արմատը ոչ ոք չխեղտվի եւ արմատը միշտ առողջ մնա։ Էներգետիկ ու ոռոգման ավտոմատացված համակարգերը նույնպես նախագծվել ու պատրաստվել են տեղում։ Գևիկն ասում է, կարող ենք Իսպանիայից ու Հոլանդիայից պատվիրել, բայց ինչի բերել դրսից, եթե կարող ենք տեղական սարքավորումներով ավելին ստանալ։ Մեր նորմալ ջուրն է, այն ջրվող ջուրն է, ստեղ թթուն է եւ 2%-ները, սրանք խառնվում են համաչափ, իրանք այս համակարգով չափվում է անընդհատ թթվայնությունը եւ իսին, եւ ստեղծվում է այն ջուրը, որ մենք պատրաստա համակարգին տանք։ Լրիվ իր գործունեությունը այն սենյակում մեր կոնտրոլի հնարավորությունով մենք կարողանում ենք ամենը ճշտենք։ Նախաձեռնողներն ասում են, սխալվելով ու շտկելով ենք հասել այսօրվան ու պատրաստ են իրենց փորձով կիսվել, ինչու՞ չէ ջերմատունը դարձնել ուսումնափորձնական տնտեսություն։ Բավական է լուրջ համակարգ կա ներդրված այստեղ, բավական է լուրջ ներդրում կատարված, երբ կարող ասեմ, որ 5 միլիոնից ավել դոլարային առումով ներդրում կատարվել այստեղ։ Եվ հույսում եք, որ կարողանանք որպես օրինակ նաև արդյունքի հասնելով ծառայել մյուս նման տնտեսություններին։ Ծաղկանուշ Միրզոյան, Սերյան Անտոնյան, Լուրեր,